Ասո խաղությունը մեզ բոլորիս հետ լինի, ինձ հետ եւ բոլորիս հետ լինի։ Բոլոր քու եղբայրներ, նորադարձներ, Աստված օգնի մեզ։ Այսօր շատ կարևոր պահ է բոլորիս համար, ինձ համար եւ ձեզ համար, լսենք Ասո խոսքը, ինչպես եղբայրների մեջ այդ անհանգստությունը կա, ծոմապահության մասին որոշ հորդորական խոսքեր ունեմ։ Թող Աստված օգնի, Սուրբ Հոգին գործի, որ կարողանանք այդ խոսքերը ընդունել, ծոմապահությունը դա եղել է հին օգտում եւ նոր օգտումի։ Ես որոշ կանդրադառնամ Աստծո խոսքին, մենք բոլորս էլ ուրախadir լսենք ինձանից եւ ձեզանից բոլորս էլ սովորելու կարիք ունենք։ Առաջինը ուզում եմ կարդալ բոլորիս համար, ինձ համար, եւ ձեզ համար, տեսնենք Հովել Մարգարեն ինչ է գրում ծովապաճան մասը։ Հովել Մարգարեության երկրորդ գլուխ 12 խոսքից պետք է կարդամ ինձ համար եւ ձեզ բոլորի համար։ Այսպես է գրված. Հովել Մարգարեության երկրորդ գլուխ 12 խոսքից։ Սակայն հիմա էլ Տեր այսպես կսե։ Ասում է Տերն այսպես է ասում։ Լսենք մենք էլ այսօր Տիրոջ ձայնը։ Ինձի դարձեք ձեր բոլոր սրտովը, ծոմապահությամբ, լալով ու սկալով։ Առաջինը սրտով դառնալը, մյուսը ծոմապահությամբ, լալով ու սկալով։ Ու ձեր սիրտերը պատրեցեք, եւ ոչ թե ձեր հանդեսները։ Եթե սրտերը մեկ չպատրենք, հանդեսները ոգու չկա դրա մեջ։ Եվ ձեր Տեր Աստծուն դարձեք, ձեր Տեր Աստծուն դարձեք։ Կանզանիկա ողորմած ու գտած երկանամիտ ու բազմավողորմ է ու չարիկի համար զղճա։ Ով գիտե, թերևս անիկա դառնա ու զղճա եւ իր յետևեն օրհնություն թողու։ Որպեսզի կարող ըլակ ձեր Տեր Աստուն հացինցա տապելու նվեր մատուցանեք։ Սիոնի մեջ փող հնչեցուցեք։ Սիոնի մեջ փող հնչեցուցեք։ Ծովապալջան օր որոշեցեք։ Հանդիսավոր ժողով քարոզեցեք։ Ոնց որ հիմա ասվում է բոլորին, եթե մի տեղ չի ասվել, ամբողջ տեղերը խոսեք, քարոզեք, որ որոշեցեք, գրված է, հանդիսավոր ժողով քարոզեցեք, ժողովուրդը ժողվեցեք, ժողովը սրբեցեք, ծերեր հավաքեցեք, այստեղ անդրադառնում է ծերեր հավաքեցեք, տղակներ ու կատնակեր մանուկները ժողվեցեք, Փեսարի սերակեն թող ելնե, վերաբերում է Փեսային են բոլորին, ու հարսը իր առագաստեն, հարսի համար էլ է գրված։ Տիրոջ պաշտոն կատարող քահանաները, որոնք հոգևոր ծառայության մեջ են, սրայի ու սեղանի մեջտեղ թող լացեն, ու ասեն, ով Տեր քո ժողովրդիդ խնայե, եւ քո ժառանգությանդ նախատինքի մի տար, որ ազգեր ամոնց վրա ստիրեն, ինչի համար ժողովրդների մեջ ասեն, թե ուր է անոնց Աստվածը։ Ինչքան կարևոր է բոլորին վերաբերվում, որոնք որ ամուսնացած են, գրված է հարսը Փեսան, բոլորը որպեսզի կարողանան միաբանությամբ ծոմի մեջ մտնել։ Շատ կարևոր է ծոմապահությունը։ Հնա այտեսեք, եթե մենք անդրադառնում ենք Հովնանի գրքում, Հովնանու գրքում, այդ արկիրը 3 օրվա ծոմապահության աղոթքի արդյունքը, բայց ծոմապահությունից առաջ այդ արկիրը ինչ կատարվեց, երբ որ Հովնանը, որ չէր ուզում գնալ Նինվե, վերջ Աստված գիտեք ինչ ճանապարհով տարավ Նինվե, եւ ինքը գրված է քարոզեց, առավոտից մինչև երեկոն քարոզեց։ Եվ այդ արկիրը մարդիկ լսելով խոսքը կարդում են գրված է Հովնան Մարգարեության, Հովնան Մարգարեության երրորդ գլուխ 5-րդ խոսքից 3:5-ը, 3:5-ն են կարդում։ Եվ Նինվեի մարդիկը Աստծուն հավատալով, Աստուն հավատալով, Հովնանը ոչինչ չի ասել ծոմապահության մասին, գրված է ժողովուրդ Աստուն հավատալով, իրանք տեղյակ են, գիտեն ինչ բան է ծոմը, ծոմապահություն քարոզեցին, ժողովուրդը ծոմապահություն քարոզեցին, եւ անոնց մեծեն միջև պստիկը քուրց հակած եւ աս խոսքը Նինվեի թագավորին հասավ եւ անիկա իր աթոռեն ելավ ու վրայեն պատմոճան հանեց քուրց եւ քուրց հակավ ու ոխրի վրա նստավ եւ Նինվեի մեջ մունիթի կանչեր տվավ ու թագավորին եւ իր մեծամասնային հրամանովը պատվիրեց ասելով մարդ ու անասուն արճար ու ոչխար բանը չուտեն չարացեն ջուր չխմեն չարացեն միջ անգամ ջուր չխմեն Եվ մարդիկ ու անասունները քուրց հակնին եւ բոլոր ուժով Աստծուն աղաղակեն։ Բոլոր ուժով Աստուն աղաղակեն։ Ամեն մարդ իր չար ճանապարհներին ու իր ձեռքերում մեջ եղած անիրավություն են դառնան։ Ով գիտե, թերևս Աստված դառնա ու զղճա եւ իր սաստիկ բարկություն են դառնա եւ չկորսվին։ Եվ Աստված անոնց գործերը տեսավ, որ իրենց չար ճանապարհներին դարձամշադիր եղեք։ Իրենց չար ճանապարհներին դարձան Եվ Աստված զղջանց այն չարիքի համար զոր ըրեր էր թե անոնց ընե եւ գրված է նրան չարեց։ Արդյունքը նա եղավ, որ հետ արկիրը մարդիկ իրանց չար ճանապարհներից դարձան, զղջացին իրանց ապրած կյանքի մեղքերի մար։ Ինչ որ հարցեր կա իրանց մեջ լուծվեց,
որպես իրոք որ ծոմապայության արդյունքը երևա եւ այդպես եղավ։ Գիտեք ինչ կա մեծ ողորմությունը 3 օրվա ծոմապայության արդյունքը եղավ որ այդ ամբողջ ժողովուրդը 120 գրված 1000 ժողովուրդը բոլորը փրկվեցին, բոլորը ողորմություն գտան, Աստված ինչ որ ծրագրեր չկատարվեցավ։ Դա գիտեք ինչ կան կարևոր է, ովքեր սովորաբար ծոմապայության աղոթքի կյանք ապրեն, նրանք հասկացել են արդյունքը ծոմապայության, օրդնությունը ծոմապայության, աղոթքի պատասխանը ծոմապայության, իրոք որ շատ կարևոր է, այսօր ինձ համար եւ ձեզ համար, որովհետեւ նորից եմ ասում, պայքար կա, մարմինը չի ուզի վերջերջով որ անցնի ծոմապայության մեջ, իսկ Սաղմոսում գրված է, ծոմապայությամբ ծունկերս տկարացան, իրոք որ, եթե մարմին մենք հարցում անենք, ինչպես Պողոս առաքյալը ասում է, ես մարմինն ու արյանը հարցում չարեցի, իրոք որ մարմինը չի ուզի որ նեղություն կրի, բայց գիտեք դրա արդյունքը, շատ կարևոր է սա, վերջերջով մենք նայում ենք որ այդքան ծոմապայությամբ 3 օր երեխաներին ոչինչ տվեցին, անասուններին թռչունի ոչ մեկին, ժողովուրդը ոչ ջուր խմեց, ոչ հաց կերավ, ու չի գրված որ մեկը ծոմապայությունից մեռավ, գոնե մի հատ երեխա մահանար, այդպիսի բան չի գրված, ծոմապայության ժամանակ մարդիկ չեն մեռնում, մարդիկ բժշկվում են, մարդիկ ազատագրվում են, մարդիկ աղոթքի պատասխան են ստանում, եսերի ժամանակ էլ անսպասելի բան էր, թագավորի հրամանը ոչ մեկ չէր կարող փոխել, ոչ մեկ, այդպիսի բան չի եղել որ թագավորը մի հրաման արձակի որ բոլոր գավառները գնաց հանկարծ փոխվի հրամանը, այդպիսի բան հնարավոր չէ, սա միայն Աստված կարող էր անել, լրիվ հակառակը դարձվեց, այն համանը որ մորթի համար փայտ էր պատրաստել, նախորդ ծրագրել էր որպեսզի վերջերջում ամբողջ ազգ բարեկամները տեսնեն թե ոնց է պատկացան մորթկային կախում բանի վրա, բայց ին նույն փայտի վրա իրան կախեցին, այդպիսի բան ի մարդկային գաղապարից վեր է, բայց Աստված մեծ գործեր է կատարել, ես ուղղակի խնդրվածք ունեմ, այսօր կարևոր այսօր բոլորիս համար, իրոք որ պարտադիր չի որ սովորաբար միայն եկեղեցին կամ եղբայրությունը հայտարարի 3 օրվա ծոմապայություն, դա շատ կարևոր է, ես խնդրում եմ բոլոր սպասավորներին, բոլոր ժողովրդին, լուրջ ծոմապայության մեջ անցեք, ոչ մի բան չի լինի, եթե դու հավատքով ծոմով գաս տիրոջ առջև, ինչպես կարդացին գրված է, աղաղակ բարձրացրեց տիրոջը, ծոմապայությունը կարող է շատ հոգսերի մար լինել, առաջինը մեղքից դառնալ, երկրորդը աղաղակ տիրոջը, եթե ինչ-որ հարցեր կան լուծելու քո կյանքում, ինչ-որ արգելքներ կան, խոչընդոտներ կան, անհաշտություն կա, ամեն հարցերը պետք է լուծել, որպեսզի քո ծոմապայությունը, ծոմապայության աղոթքը տեր ընդունի, ինչքան կարևոր է սուր, ես նորից եմ կրկնում, պապաս որ համամամայիդ ապաշխարեցին, 3 եղբայր ենք, որ Աստված տվել է մեզ ապաշխարություն, իմ պապայի ծոմապայության աղոթքով եղել, շաբաթ մի քան անգամ ծոմապայություն է վստահ, նա չէր բանանում որ անպայման եկեղեցին պետք է հայտարարի նոր ծոմ վստահ, դուք ունեցեք ձեր անձնական ծոմապայության աղոթքի կյանքը, ես պարտավոր եմ ձեզ վկայել Սելիկ Քրիստոսով եղբայրներ, քույրեր եւ նորադարձներ, իրոք որ ամենամեծ շնորհքը օրհնությունը, տիրոջ ներկայությունը, տիրոջ մոտիկությունը, տիրոջ հարության զորությունը ես զգացել եմ, երբ որ ես եղել եմ ծոմապայության մեջ, այնպես օրհնություններ կան, բայց ամենամեծը որ տիրոջ փառքը տեսել եմ, ես ծոմի աղոթքի մեջ եմ եղել, այս ժամանակ Տեր հայտնվել է, տիրոջ փառքը տեսել եմ եւ իրոք որ պատասխանը ստացել եմ տիրոջից, հիշում եմ եղբայր կար ավակ եղբայրից ասում էր, մեր բոլոր ազգ բարեկամները բոլոր ապաշխարել են, եւ ասեց գաղտնիկը, երբ որ ասում եմ մենք մամայի հետ, երբ որ պապան էլ ապաշխարեց ժամանակին եղել է ռևոլյուցիոներ մարդ, Տեր տվել ապաշխարություն, ասում են տանիկով բոլոր բարեկամների համար հերթով աղոթք են կարել, ծոմով աղոթքով, ծոմով աղոթքով, այս ընտանիքը քերուն տանիկ ապաշխարել է, ոչկորի ընտանիքը քրոջ վերջը ոչկորի, բոլոր մեր ազգ բարեկամների համար ծոմ աղոթք են կարել, ասում են բոլոր ապաշխարեցին դարձ եկա, շատ կարևոր է սա, եթե մենք նայում ենք Մովսեսի ժամանակ 40 օր, մենք չենք ասում 40 օր, գոնե 3 օր, 40 օր 2 անգամ ծոմ է վերցել, ոչ թե իր համար, Իսրայելի ժողովրդի համար, որպեսզի Աստված չկորցնի, Աստված լսելով իր աղոթքը, ծոմապաշտան աղոթքը ամբողջ այդ ազգի ժողովրդին խճճած մոլուտ։ Ո՞վ Աստված օգնի, ինչքան կարևոր է սոր եղբայրներ քույրեր, շատ կարևոր է սովորաբար, որպեսզի վերջերջով մենք անցնենք լուրջ աղոթքի ծոմապաշտան։ Մեր Արամ եղբայրը որպես նորից ծոմապաշտան աղոթքող աղոթող եղբայր եղել, ինքան պատերազմ է, երբ որ ինքը ծոմապաշտան կամ մենք ծոմապաշտան ենք վերցում, մարմինը պայքարում է, մարմինը պայքարում է, որպեսզի վերջերջում ինչ որ կերակուր ուտենք, բայց մարմին տեղ մի տվեք, Սուրբ Հոգին թող գործի, որովհետև մեծ արդյունք է լինում, դեպքեր կասում են, գիտեք ինչ, ծոմապայություն վերցնում են, պատերազմը սաստկան նշանակում արդյունք կա, թշնամին որ պատերազմը, որտեղ արդյունք կա, Սուրբ Հոգին պետք է գործի, եւ Տեր Հիսուսն է սովորացրել ծոմապայության մասին, ասեց որ ծոմ պահում եք, ինչ ցույց տվեք որ դուք ծոմ եք պահում, այսպես արեք, վերջ-վերջով մազերը գիտեք ինչ արեք, ծոմապայությունը այնպես արեք որ տիրոջը հայտնի լինի, եղբայր երկուրեր, որը Տերը Տեր գրված այն, երբ որ ինքը լսում է մեր աղոթքին, հայտապես հատուցում է, ծածուկ եղած աղոթքը ծոմապայության, եւ Տեր Հիսուսը 40 օր անապատում փորձվեց, ոչ հաց կերա, ոչ ջուր խմեց,
Եղբայրն էլ քույրեր, ես խնդրում եմ ավելի Աստծո սիրո համար, Աստծո սիրո ցնելով, լուրջ անցեք աղոթների ծոմապատճան, եթե ինչ-որ եկեղեցին հայտարարում, շատ կարևոր է, լուրջ հետևություն արեք, մի ասեք չեն կարող, մի ասեք հիվանդ եք, հենց այդ ընթացքում, եթե հավատքով անեք, ոչ թե հիվանդությունը կսասկանա, նորից եմ ասում, այդ հիվանդությունից կբժշկվեք, որ նորից եմ կրկնում, ծոմապատճան աղոթքի համար նպատակներ կա, ապաշխարության համար, մաքրության համար, ազատագրման համար, եթե կան չար հարձակումներ կան, ինչպես գրված է, Հիսուս ասեց, միայն այդպիսի մի ծոմով աղոթքը պետք է լինի, եթե կան հոգսեր, լուրջ պրոբլեմներ ծոմ եւ աղոթք վերցեք, եթե կա հիվանդություններ ծոմ եւ աղոթք վերցեք, անապաշխարների համար ծոմ աղոթք վերցեք, երկրի համար, ժողովրդի համար, ղեկավարության համար, ազգի համար ծոմ աղոթք վերցեք, եղբայրներ քույրեր, ինչպես բոլոր դարում Աստված գործել է, այսօր էլ եկեղեցին մեզ դեր ունի երկրի վրա, որպեսզի Աստված տա ապաշխարություն բոլորին, բոլոր ղեկավարությանը, բոլոր ընտանիքներին, իրոք ոչ, նորից եմ կրկնում, խնդրում եմ ձեզ եղբայրներ քույրեր, ես ոնակ սովորաբար համարյա բոլոր ուրբաշաբաթ կիրագորը ծոմ եմ վերցնում, անկախ հայտարարությունից, բայց գիտեմ, որ արդյունքը մեծ պետք է լինի, իմ կյանքում, իմ ընտանիքում, եկեղեցում եւ մեր երկրի ղեկավարության համար բոլորի համար ես աղոթք եմ անում, Աստված միգուց ապաշխարություն տա, ինչքան կարևոր էսօր, ինչ լավ կնի, որ բոլորս էլ կուրախանանք, երբ որ ազգը, ազգովին մեր երկիր արտանա, մեր ծվրված ժողովուրդ ապաշխարեն, դարձի կան, իրոք որ նոր պենտեկոստ լինի, գարուն գա, հոգևոր գարուն գա մեր երկիր համար, դրա համար պետք է տիրոջ աղակել, խնդրում եմ ձեզ Աստծո սիրով, աղաչում եմ, ովքեր որ անլուրջ են ծոմապահության համար, փողես օրենց լուրջ հետևություն անեն, բացի այդ երեք օրը դուք ունեցեք ձեր անձական ծոմի աղոթքը, եկ կտեսնեք շատ վկայություններ կլինեն, եւ այդ վկայությունների մարդ դուք ասեք, որպեսզի մենք իմանանք եւ տիրոջը մեծարենք ու բարավորենք, որտեղ նա արժանի է բարգերի, արժանի է բարգերի գործերի, ես նորից եմ կրկնում, դուք փորձեք ու տեսեք ինչքան Տերը մեծ ողջություն տանի, ես որտեղ ճաշակել եմ, դրա համար ձեզ հորդորում եմ, հորդորում եմ, եղբայրներ քույրեր, ծոմապահությունից մարդիկ չեն տկարանում, ծոմապահության ժամանակ զորանում են, հոգով սրբով լեցվում են, եթե հիվանդությունների տկարություններ կա, բժշկություն է կատարում, եղբայրներ քույրեր, այո, շատ դեպքեր ծոմապահության աղոթքի ժամանակ է լինում, փողասված փառավոր լինի, սա իմ հորդորանքը մնացած եղբայրները այդ մասին կասեն, բացի այդ երեք օրվա ծոմապահության ժամանակ համար, դուք ձեր ունեցեք ձեր անձական միաբանության ծոմապահությունը, կլինի միջին օրեր, կլինի ուրբաթ շաբաթ օրերը, ու տեսեք դրա մեծ արդյունքը, ոնա կան, կան օրնակ հոգիներ, երիտասարդներ կան, որոնք գիտեք ինչ են անում, որոնք ոնց թե ոչ թե միան ամեն օր մի անգամ այդ կամ երեք օր հաց են ուտում, այլ երրորդ օրը որ նորից կերակոր են ուտում, երեք օր ոչինչ չեն ուտում, լուրջ ծոմապահության աղոթքի կյանք են ապրում, այդպիսի հոգիներ հիմա էլ կան, դուք Աստված օգնի, ամեն մեկ ինչքան տրված, ինչքան կարող այնպես թող լինի, մենակ թող միասնացի ծոմապահության, Տերն է տալիս ուշ կարողություն, եթե մի բանը գալիս է հոգևոր կյանքից, Տերը ինքն է զորացնում, Տերը ինքն է լեսնում, Տերն ինքն է գործում, որպեսզի վերջը կարողանաք լուրջ աղոթքի կյանք ապրեք ծոմապահության, Տերը թողնի